ոչ ցույն ռեալ ፖլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք հայացգային կոնգրեսի մաս կազմող սոցիալ-դեմոկրատ հնչակյան խոսակցության վարչության անդամ Գուրգեն Եղիազարյանին։ Բարև ձեզ, պարոն Եղիազարյան։ Բարև ձեզ։ Մենք արդեն տեսակողել ենք Կարոզարշավը եւ այսօր մեր հիմնական խոսակցության նյութը հենց պիտի առնչվի այն քաղաքական պլատֆորմին, այն քաղաքական նպատակներին, որ հայաց gain կոնգրեսը եւ նաեւ ձեր քուսակցությունը, որը ակտիվորեն մասնակցում եւ ներգրավված է կարծեմ այդ ընտրական գործընթացներին, ինչ հայտով եւ ինչ ծրագրերով է կոնգրեսը ներկայանում եւ ինչ ակնկալիքներ ունեք, ինչ սպասումներ ունեք հանրությունից։ Ասեմ ես, որ ես ինքս մտածում եմ, որ այս անգամ ընդությունները շատ ավելի դժան են կեցվելու կարող եմ փաթեթել մի բան, որ 4 տարի առաջ հայ քաղաքացին համատած այսօր 봐հած շատ ավելի բարոյական վիճակում էր գտնվում։ Այն ժամանակ կյանքը կա մի բան <gDP> չէր։ Բարոյական նկատի ունեք սոցիալականի։ Սոցիալական վիճը, այո։ Համատաղան, իհարկե։ Եվ այն ընդդուն True, որ ուղղակի դաշնաբար կերծվել էին Հայաստանում։ Հիմա ես պատկերացնում, թե ինչա կատարվելու որտեւ այսօր ՀՀԿ-ն իրոք նո թողուսներեն այդ ինժեները, այդ պարոնaik 1% էլ ծան չունի։ Այն ինչ որ ես լսում եմ փողոցում, ինչ որ շրջում եմ լսում եմ շրջաբաթում, լսում եմ մարքանցից, որոնք ասենք թե մեր կոնգրեսին չեն հարում։ Ծիծագեր, երբ որ ասում ես ՀՀԿ-ը ուղակի ծիծագեր JPT-ն արժանացնում։ ըհա Հիմա ասենք այս պատոնակ ինչով է զբաղված։ Ես ցանկանում եմ զուգեռնել 35 թվականի ու 36 թվականի Մյունխենի-Բեռլինի հետ, այսով է Երևանը։ Եթե հիշում եք, ազգային սոցիալիստները ողակի միամբ ցաղամասեր հայտնում են, որ իրենց ազգային սոցիալիստական կուսակցության անդամ են Գերմանիայում ֆաշիզմի ժամանակ։ Հիմա դες մի բան ասեմ։ Անցում հետ դամուտ լինակ։ Կտեսնեք թե ինչա կատարվում։ Մի ամբողջ հիվանդանոց մեկ օրվա ընթացքում սարքել են հարաբեդական։ Ցեսաքսանի խնամու գլխավոր ծիվանդանոցը ամբողջը, ուրեմն իրենից նա ինքը բարձա խնամին։ Բայց միչև վերջի մարտի հիվանդանոցի պահակը հարաբեդական կուսաքսան անթամա։ Եթե հարցնեք ինչու են եսպես անում, շատ բարս։ Մի թիվ են ցանկանում ստանալ, ասենք 600 հազար հնարհապետական ուսակցան անդամ։ Որպեսի կերտիկները վերագրեն թույլ վրա։ Ասեն, ասեն, այ մենք ունենք կես մրնի ծավալի անդամ, անդամակցած քաղաքացի։ Ինչ է պահանջում։ Բա մենք այսքան ծանջ ունենանք, եթե ամեն ընտանիքից երկու ղեկ, արդեն միլիոն ասեն ուներ մեր ծայների։ Հիմա սա է կատարվում։ Դրա համար ասում եմ, կներեք, գերցիկները ահագնացող են լինելու։ Շատ լավ, իսկ ինչ կասեք այն մասին, որ հայազգային կոնգրեսը ցեյության ստորագրեց մի փաստաթղթի տակ Անցիալշապաթ, միասնական շտաբ ստեղծելու վերաբերյալ, մի կուսակցության հետ այդ շտաբը փաստորեն ի վերջո նախաձեռնողն էլ նույն այդ ցույցակում է եւ նաեւ շտաբի այսպես կողմից հليةազորված Մարտը Վարդանոսկանյանը Հայազգային կոնգրեսիի հետ ստորագրեց մի փաստաթուղթ, որը ընտրությունների մոնիտորինգի, հա կամ վերահսկելու ընդհանուր շտաբ այսպես ձևավորելու հայտ է իրենից ներկայացնում։ Այս կուսակցությունը եւս այսօր տոտալ ընтреակաշարկներ է բաժանում եւ տոտալ անդամագրումներ է անում իր ղեկավարած ղերտեշությունները եւ նախարարությունների մակարդակով եւ հայազգային կոնգրեսը մաս է կազմում այս գործընթացին այսինքն մի կողմից մենք շատ լավ եւ հստակ արցանագրում ենք հարաբեդական ուսակցության զարգացառությունները բայց կարծես թե հապաղում ենք միուս կողմի նաեւ ապորինությունները արցանագրել եւ նաեւ հայտարել այդ մասին այսինքն բարգավաճ հայաստանը կարծում եք եթե մնում հարաբեդական ուսակցությունից Ես ձեր հարցին ամոստիամ կարող եմ պատասխանել ու այսի 2-ին 3-ին։ Որտեղ ինտերակաշարքների, շղթայությունների հիմնական մաս հատվածը անումա դա վերջին 2-3 օրվանն է բաժին հասնում։ Միջավայրը դա կարծես ամեն ինչ խաողը, միշտ օրնակիմ տարածքում ես առաջացել եմ միայն մեծը մասնականով 20 7-րդ ինտերտարածքում ը նույն բարգավա Չայաստանից ասենք իմ մրցակիցը հացավան գյուղում 200 մետր լույս լուսի սուներա տեղադրել եւ էլեկտրականություն հասցնել 200 250 մետր հացավան գյուղում միգուցե ես միայն ասեմ ես նույնիսկ չեմ հետամուտ չեմ եղել թե միգուցե հենց էլեկտրոցանցեն են կատարել իրանվան տակ, բայց ինքնն է գնացել գյուասենաց հարավսականը, եմ սա կլինի, այսինքան քաշարքի նոր ձևեր կան։ Ես բարգավա Հայաստանի այդ կուսակցությունից ուրիշ քաշարքի ուղակի ձև կամ մոտեցում դեռ չեմ մանում, 27 ընտրատարածքում։ Ես դրա մասին չեմ կարող ասել։ Բայց ես կարող եմ բազմաթիվ դեպքեր ասել, թե հարապետական եւ թե բարգավաճ Հայաստան Կուսակցության կողմից կատարված զեղծարարությունների եւ այսօր իսկ ապօրինությունների մասին։ Ես ցանկանում եմ, որպեսզի մենք հստակ արձանագրենք, որպե՞ս ընդդիմություն, Հայազգային կոնգրեսը եւ դաշնակցությունը, որոնք հայտնվել են այդ նույն շտաբում, այսօր այ քայլում են մի կուսակցության հետ, որը ոչ պակաս պատասխանատու է ընդհանրապես մեր այսօրվա իրավիճակի համար։ Իվերջո հայազգային կոնգրեսը բարոյական նաև պատասխանատուն ու եւ նաև քաղաքական մարտի 1-ին տեղի ունեցածի վերաբերալ։ Եվ Վարդան Ոսկանյանի հետ стораգրելով այդ փաստաթուղթը, դառնովածն չգիտեմ ինդուլգենցիայից ենթարկում իրեն կամ չգիտեմ ինչոր այլ voraqum կարելի է շնորել այդ մարտու հետ դու նույն սեղանի շուրջ ընդհանուր կանոններ է պայմանավորվում։ Ես ուզում հասկանալ, մեզ համար եւ հայ գա ինկոգրեսի համար մարտի 1-ը շարունակում է մնալ այն ջեր բաժանը, որը մեզ պիտի զատի այն քաղաքական գործիչներից, որոնք արյունոտ են։ Եվ որի մասին գոնը ոչ մինչև աշուն մինչև սեպտեմբեր հայազգային կոնգրեսի անդամները չէին զլանում իրենց ելույթներում նշել այդ մարդկանց անունները այսօր այդ մարդկանց անունները չեն նշվում հայազգային կոնգրեսի հանդրահավաքներում չի նշվում գայգի ծարուկյանի որպես մարտի 1-ի պատասխանատուի վարդան ոսկանյանի որպես մարտի 1-ի պատասխանատուի անունը նշվում է հարապետական կուսակցության այն ներկայացուցիչների, որոնք ոչ պակաս ուրեմն մասնակցություն եւ պատասխանատվություն ունեն մարտի 1-ին Լավ, եթե սս մի բան ասեմ, ի վերջո նույն Սերսակսյանը մարտի 1-ին վարչապետ էր հանել պետությունը։ Այո։ Եթե եւ եթե դուք չեք համագործակցում Սերսակսյանի հետ, դա շատ ճիշտ է։ Բայց դուք համագործակցում եք մեկի հետ, որը ավելի շատ զենք է ստացել ըստ հայազգային կոնգրեսի փաստահավաքը, ուրեմն ներկայացուցիչ չի եւ այն ուրեմն փաստաթղթերի, որոնք որ Ձեր դրամատության տակ են եղել Անդրանիկ Քոչայանի կողմից։ Եվ այդ մարտի այսօր նաև ուրեմն ինչոր ձևով դես այդ դառնում է դաշնակից ընտրակայցիկները վերահսկելու համար։ Ես ուզում եմ հասկանալ այդտեսի բան հնարավոր է ընդհանրապես թե ո՞չ։ Ես ես մի բան ասեմ, մարտի 1-ը իհարկե մեր մեզ համար, կոնկրետ ինձ համար ամենա ո՞չ ո՞նց համար հայ ժողովրդի համար արիոնալի աճերի 1-ն է, որտեղ առաջյալ անգամ հայը թափեց հայայոս նախագահի կենտրոնում եւ անմեղ մարդկանց անում են զոհեր՝ տվելցինք ես ասեցի անցած մի ժամանակ մենակյսեմ ասում։ Սա աղվան հովսեփյանն է ասել էս թվի մասին առաջին անգամ։ Ես բանտախցում եմ որ լցեցի 182 զինվոր ա վիրավորվել։ 182 զինվոր։ Այսինքն, այսօնակը վերելեմ պատերազմի ժամանակ Առաջի Բելառուսական ֆրոնտում 150 այդ. կիլոմետր լայնքով տարածков ես նայել եմ օր ա եղել, երբ որ եղել են մի քանի տասնյակ վիրավորներ։ Իսկ քաղաքի կենտրոնում հ, մի քանի տասնյակ տեսախցիկի տակ 182 զինվոր միայն վիրավորված։ Ինչևիցե, իրականে մարտի 1-ի պատասխանությամբ ոչ մեկին ոչ մեկը չի ազատում։ Բայց դրա համար հังգամ այս նախագահությունները հարկավոր դրա համար լրջագույն մտածումը հնարավոր այս ասում եմ կգանկ իշխանության եւ բոլոր պատասխանատուները նույն թվում Գտողինցների Վարդանոսյանը նույն թվում Վարդանոսյանը եթե մասնակից է եղել եթե ես էլ եմ մասնակից եղել իմ ազակիսնել եմ մասնակից նայեր պետք է պատասխանտա բայց քանի որ մենք այսօր ուղագի չունենք մենք գնանք փաստեր թե ում էր danger իշխանությունը պետք է վեր արտադրվեր։ Եմ մարտի գնացին, արյուն թափեցին Երևանում։ Հիմա եթե, հիմա այսպես պատկերացնենք, մենք միայնակ ենք դուրս գալիս այս ամբողջի դեմ։ Այդ ես ես օրնակ մերեցի, որ ադոլֆ հիտլերի նման քաղաքի բազի մասերով, ամբողջական շենքերով, հիմակներով սակում են նացիոնալ սոցիալական կուսակցության անդամ։ ՀՀԿ-ի անդամ են սակում։ Ոնцоրն էլ սակում։ Այս պարագաներում Հայազգային կոնգրեսը պետք է նորից մենք մեզ կուղակեն բանտեր, նորից կնկարեն թվերը, նորից այս անգամ նախագահ Օբաման ճիշտնա, որի ցեղսախսանին 2 տարի անց կգա մեկ ուրիշ կոնգրեսմեն կասի, որ օրինակ պետք է վերցնեն ցեղսախսանից եւ 2.5 տարի անց մի ուրիշ Ջոնի Չետո հաջորդ դեսպանը գա գասի որ Հայաստանում ընտանությունները կատարվում են միջազգային չափանիշների նորմերին համապատասխան։ Որպես այս ամենը չկրկնվի նորից, ուրիշ ուղակի չկրկնվի։ Այո, ես հասել եմ որ ցանկացած այդ ուղակի կարող ենք գլ համաձայնության մի ըն ժամառաճ բրցնենք այս իշխանություններից։ Մենք պետք է ազգային ժողովում ունենանք հակառակ դեպքում գոնե ինդիմադի մի հատված, որը կարողանա դիմակայել։ Հայաստանը հայատափում է։ Ուղղակի ու հարվածելով մեր արժնապատվությանը որպես այս այս ես նկատի ունեմ Էրդոանի անցալար վհայտությունը, երբ որ ասես որ ինքը 6500 կին ու աղջիկը արտաքսել Թուրքիայից անբարոյականության համար։ Դուք հասկանում եք Հայացը հասել է մի iezragatsi որ հայքինը իրեն իր երեխաների սուղակի օրվա հաց ապովելու համար Թուրքիայում զբաղվում է ամնային առեզտով։ Բան Եղեզարյան, իսկ Վարդանոսկանյանի եւ Գագիկ Ծառոկյանի յետևում չեն Երևում Ռոբերտ Քոչյանի ականջները եւ դուք պատրաստ եք օրինակ Ռոբերտ Քոչյանին վերարտադրելու գնով Սերսարքսյանին տապալել։ Ես մի բան ասեմ։ Ես չեմ գտնում, որ այդ համազանյութը որը ստորագրվել է, ի վերջո դա ռեանիմացիանն Ռոբերտ Քոչայանին։ Մենք այսով ղերխնդիր ունենք լուծելու։ Այս անգամ է ամբողջ պետական ապարատը։ Ոստիկանությունը, ամոտանգությունը, այդ արթայական նախարարությունը, որ ծիծաղել էր, ես չեմ կարողանում օգտագործել արթարություն բառը, այդ նախարարությունը ադայար կափվաց։ Եվ ադայար կասեմ ինչու։ Այո։ Ինչ է միծը, ամբողջ ուժայինները։ Մաքսայնը հարկային տեսությունը մնասածները ամբողջապես այսօր պատրաստ կաննած են այս իշխանությունների, սեստասյան իշխանությունը, որըպես է վեր դրবি։ Նույն ազգային ժողովում։ Եվ եթե այսպես ասենք, գոնե այ նույն այն մարտիկ, որոնք ասենք թե մի 4 տարի մեզ հետ չեն եղել։ ԵԿՆ հակառակ նույնս ԵԿՆ հակառակողում, այսօր եթե ասում են թե իրենք կանգնացնենք, զսպենք, զեղծ բռնենք զեղծարիի зерքը, մենք պետք է համաձայնենք, մենք պետք է գոնե գնանք እንތարած։ Ոչ թե ասեմ, ոչ մենք մենակ կգնանք, ցավոք սրտի եթե մենակ գնանք, նույն պատմությունն է լինելու։ Լինելու են կեղծ ցուցմունքներ, լինելու է օրինակ անցյալի դարերի ժամանակ ինչ էր կատարվում։ Ձեզ մի օրինակ բերեմ։ Եկան ասեսն ուրախացած մարտիկ մոտ 400 հոգի հավաքել էր

Բոլոր այն մարդիկ, ովքեր գնացին, ասացին, որ, տեսեք, այստեղ արդեն ժամը 8:30-ին արխիվեսը լծված է հայտնացին բանտերում։ Որպես մարդիկ, որ եկել էին եւ խանգարում էին ընտությունների, կան եղեզան, 2008 թվականի ընտություններին, ձեզ հետ ինչ պատահեց եւ ով էր կատարողը։ Կարծեմ Գայիկ Ծառոկյանի, ուրեմն, ներկայացուցները ձեզ եւ Երջանի Կապկայանին առավը առևանգեցին։ Չէ, առևանգեցին, ու ագի զինված հանցագործների մի խումբ լծվեց երբ որ մենք մտանք ընտրատեղամաս տեսանք որ արդեն մոտ 60%-ը արդեն լծված է պահանջեցինք գրանցումները դա կոտայքի մարզում էր ցկայգ ծարուկյանի այդ տիրապետության գոտի այո դա աբիվան քաղաքում էր տիրապետության գոտի եղավ գնացինք տեսանք որ մոտ 60%-ը լծված է արկղի ըը պահանջեցինք որպեսզի նայեն գրանցումները, որ քայսը պետք է գրանցվի այդ կան լսված լինի։ Այո։ Իրականում ընդրդույքն է այդտեղը մտննալով արդնավարթված էր։ Ջեմը 10.3-ի համանը մտննավարթված էր։ Այդ ամնը արդար այս ես ասում եմ որ միգուցե հարգելի դեսպանը լսի այդ ամնը արդար ընդդունություններից մեկը որը որի մասնակից եմ ես եղել։ Եվ ուղակի գործողանձերից մեկը։ Пастоրեն ժամանակ Գագիկ Ծառուկյանը մասնակցում էր Սերսաքսյանի նախագահ դառննելու ամբողջ այդ գործընթացին եւ ուղակի նաեւ մեծացություն ունի այս սվիճակի համար։ Այդ այդ ընթատը ռոմացում այո։ Որտեղ որ ես եմ եղել Եջենի կապգանենդ ինչেবից է։ Այդեղ արդեն ամեն ինչ դժամտաս 11-ի դրությամ ավարտված էր։ Բայց ոչ միայն Գագիկ Ծառուկյանը։ Ինչի պետք է չասենք, որ ես էլ տնդությունների ունենեմ պրեսկոցյան դություններ։ Այո։ Ամեն ինչը կազմակերպել էր անձամբ Ջոն Պրեսկոտը։ Օժինքն է կազմակերպել։ Մենք Եջանիկ Աֆغانիեն ժամը 11-ից մինչև ժամը 1-ը փորձեցինք կապվել դետերզական ռաքայության հետ։ Նրանք ծաղկածում էին, ծաղկած ասացին, որ եղանական անբարոյական պայմաններ են, չհասկանար որ մենք ապովանում են գտնվում, եւ մոտաբես կարող ենք պատկերացնել դա ծաղկածում ինչ վիճակա։ Ձուն չեր գալիս։ Մինչևից է հիվանդանոցումներում մարգքային ծեցված ջարդված միչև նրանց ես ասացի ասացի ջո միչև սրանք չհանեն է հիվանդանոցից մարգքանցից պրեսկոտի ներկայացները չեն գալու նրանք պետք է գան ասեն իսկ ուր են հիվանդանոցում մարգքիկ որ դուք ասում եք այդպես էլ եղա միչևից ես իհարկե դա չեմ ասում որ ծառոկյաններ այդ ընդունությունների խաորը ընդունությունների խաորը անձամջո պրեսկոտներ եւ ինչու է դա այդպես դա առանձին խոսաթյուն թեմա է իվերջո հայազգային կոնգրեսը իր գործնույթան 4 տարիներին ունեցել է վերելքի եւ այսպես ըստընդած նաեւ դրամատությունների սпасելիքների անկման շրջան եւ անցյալ տարի հենց այս ժամանակահատվածը երբ արաբական ղարնան հոսանքը կարծես հայաստանը տեղափոխվել ուղղակի ցնցություններ հայաստանում եւ քաղաքական զարթոնքեր եւ այդ շարժումը առաջնորդում էր հայազգային կոնգրեսը։ Ընդհանեն ամիսներ անց մենք ունեցանք բոլորովին այլ իրավիճակ, բոլորովին այլ կոմպրոմիստներ, ըnthուփ միջև իշխանական ուրեմն գուսակցություններից մեկի հետ համագործակցության առաջարկ Բարգավաճ Հայաստանի հետ։ Ես ունեմ որpesi դուք շատ կարճ գնահատեք այդ 4 տարին ձեր գերբերումների մասով, նաեւ հաշվարկների կոչ է անճշտության մասով, որտեղի ունեցավ ի վերջո այսօր կարող ենք ասել, որ հայազգային կոնգրեսը քանի որ չի կարող միայնակ գնալ այդ խնդիրները լուծել։ Նաև այս 4 տարիների գործնությունյան հետևանք է, որովհետև օրինակ 1 տարի առաջ միայնակ հայազգային կոնգրեսը տիրապետում էր ամբողջ քաղաքական դաշտին եւ քաղաքական օրակարգին։ Այսօր քաղաքական օրակարգը ընդդիմության եւ ոչ մի ուժ չի կարողանում ձեւավորել։ Ինչու է դա տ�ստացվում։ Ես ասեմ, որ խնդիրը լրիվ այլ հարցան մեջ է գտնվում, լուծումը խնդրի։ ը օրինակ մարտի 1-ին, ինչից հետո մենք հայտնեցինք բանտերում, ես ասեմ, որ 18-19-20 տարեական աղջիկների ուղղակի հարցակվում են հրասալների վրա։ กราโกстеից так անկաս մարդած պայմաններում մենք այնտեղ մի բան հասկացանք որ եթե այս այս այս, այս ամեն չհիմանացնենք Երևանը կլնի ցոցերի մեջ եւ ոչ մեկը չի կարող դա էլ կանգնացնել եթե Հայկարց այն ժամանակ մենք այնտեղ այս ամա դիմացը ճառներ էինք ծրա mm -hmm. եւ չկանգնացնեինք mm -hmm. Հայաստանը մի փոքր փխրուն երկիր է որ շրջապատված է տարօնակ եւ շատ ված հարեւաններով Բաբականանն այն կարևել գեվարմու արևմուտք։ Այս պարագաներում ցանկացած ցնցում երկիրը կտանի կործանման։ Ես ասել եմ կոմունիստներին, որ մենք առանց ցնցումների, գանկիշխանության, ցցումներով այ դեր ասած հարաբերակը մենք կարող ենք ստանալ։ Դեր ասած հարաբերակը մենք կարող ենք ստանալ կներեք համագործակցության համար, համար ընդամենը մեկ շփաթում։ Որտեղ այսօր սովածը լեկված, այսօր հիաստաված քաղաքացին շատ ալի շատ է քան 4 տարի առաջ մարտի մեկին էր։ Այո։ Եվ ցույց տրանք իմանան, որ նման ընդությունների параգայոն, եթե ելի կեղծեն, ելի զեղծարությամբ զբաղվեն, ելի ուրեմն սկզբից գան մահացածները քվյակության, հետո գան երկրից բացականները քվյակության, հետո գան արդեն ժավախայինը քվյակության, եւ իրենք կստանան իրանք տոկոսները <totos> 40-ը ավելի տոկոս, ուրեմն կստանան նոր հրաπαрақ, ավելի հզոր հրաπαрақ եւ այս անգամ արդեն։ Ես չեմ անուն թե ինչով կավարտվի, որովհետեւ համբերության բաժակը լցրել են։ Սկզբից ասացի, որ եւ եթե այսենց հիվանդանոցներով 100%-անոց ՀԿ-ական են ստանում գուսացական։ Դե մարդիկ ինչ անեն, ես այդ բժիշտներին չեմ մեղադրում։ Եթե դիմում չգրի ՀԿ ընդունվելու համար վաղը հայտնվելուա փողոցում մարտը ընտանիք չկա նա եր գնա ռուսաստան նա եր գնա 파րիզ ի՞նչ անի մարտը այ մարքան կսկսեն այս ես, օրի եսոր, մեջ խնամիով հարազատով բարեկամով վերցերեն լծակներ ու որոշում են ով որ պատասխանատու դառնալ մենաքսը հামার ես դվում եմ օրնակ միացան հանգների դեսպան ը ճահաֆրնին ը բարուն ջոին ջոնին գնացեք քանամո հիվանդանոցը մարտուարգեք ու, ու հետաքրվեք կտեսնեք որ 100%-ն ոչ ՀՀԿ-ի անդամներ են այս սա է ժողովարություն հինգերը հայաստանի այս սա վրա ուշացում դարձրեք եւ ես ցանկանում եմ կնդությունների բայց դուք ասացեք որ իսկ ինչ անենք այդ եթե պատ կարող ենք ցանալ եւ հիմա մենք ինչու ենք գնում ասենք թե մնացածների հետ մենք չենք կարող առանձնանալ այս անգամ էլ փորձենք այս անգամ էլ նույն ԲՀԿ-ին էլ հետ փորձենք ասենք որ գնանք միասնական գնանք ձերք զերգ, ձերքի տված նույն բհկ-ի հետ ես ինքս էլ դա կմոռացել եմ ինձ համար որเปս մարդ մոռացել եմ դա գնանք դրանց հետ փորձենք մեկ անգամալ իվերջո մի փոքրիկ տանմեջ ենք ապրում եթե այդ փոքրիկ տանմեջ մենք չկարողանանք ապրել շատ միհասարակ հարաբերություն այդ անդերը լավ այդ քաղաքացին ձանունի թողեք այդ ձանը վերջի իմանանք ումա տալիս եթե տալիս աս նույնիսկ մեր ճշտամուն գնանք ողջունենք մեր ճշտամուն բացի մոնանց չեումա տալիս։ Եվ այս հայտարարությունը վերջտակ, վերջն է գս հայտարարությունը։ Պարոն Եղեզարյան, ես գիտեմ, որ ձեր քուսակության դեմ սկսվել է մի արշավ նորից այս տարի, այս տարի սկսվին, եւ բազմաթիվ ապොරինություններ եւ կարծես լուրջ բաց թողումներ է արցանագրել արդարհատարության նախարարությունը, որը կարծեմ դուք բացահայտել եք։ Ինչ է տեղի ունենում քուսակության շուրջ։ Ու որոշեցին որ պետք է կանեոր մենք հագի on campus-սսակցիան եկայով։ Պետք է չլնենք որպես քուսակցություն եւ այնտեղ մի հատ տղակ է Գևոր Պեկուպեկյան հանուսան անհայտ մի քաղաքացի։ Վերցացին ինչու հենց այդ Գևոր Պեկուպեկյանին որովհետեւ վաղը միուսոր եթե այս խղճությունները ավարտվի իրենց համար, իրենք այս անանունականությունը հաստն օնական դասնեն, շատ հեշտ կլինի նրան փոխել, ամեն դեպսք փոխել նրան։ Բայց դա դեռ նաննա որ արթայական նախարարություն արթարադատություն ասում են արդեն բաթ եմ զգում որտեղ ամեն ինչ այդ նախարարություն բացի արթարադատ դինելուց ուրեմն արթայական նախարարությունում ես միասնագրություն Պերկուպեկյանից ասենք է պետրեգիստրը ես միասնագրություն դրա ենթակա դտնվող առայն որ կայացել է ՍԴՀԿ իրենց Պերկուպեկյանի համագումարը եւ մի աշնագրության մեջ ամսքեր մամնած կսպից։ Այդ արդյունքով ոչ միտեղ գրանցված չի։ Ոչ իրենց ներքին գրանցման համար ունի, ոչ էլ հետագայում մուտքային եղել արդյունքին աճարությունը։ Նու ծիծաղելի է, որտեվ առավոտի լրագրողը հարց է տալիս փողնախարին։ Եհա, իդեպ մի հատ շատ շատ 700-ը բավական, շատ բավականի 700-ը տղայա այդ փողնախարարը, ու ասում որ սասապելի մտկերով արդեն։ Որտեվ լրջագուն իրավաբաններ գիտեմ ես մինչև 25 տարեկան իրա նման լրջագուն իրավաբաններ եկի դեմ որոնք այսօր աշխատան չունեն բաց ինքունի չէ փոխնախարար եւ որ նրան հարց են տրել թե ինչու գրանցված չի փաթաթուտեն մեկ 11 փաթաթուտեն դրանից հետո վերցրել 11-ի վրայ ոչ միտեղ գրանցում չկա ասում են ի՞նչ է պետք է տարակերչությամբ զբաղվեն այո տղա ջան դու պետք է դենս տարակեր շատ հազարականի համար որովհետեւ Ուրեմն 3 հրամաններ նախարարության։ Ուղակի նշում եմ, որ փաթղերը պետք է գրանցվի։ Պետք է մուտքի, Ա, ելից եւ մտից համարներ ունենան։ Մուտքի ելքի։ Բացի դա պետք է այդ տեղային հուշեմ, որ գոլչունի 53 աշնագրությունը 2009 թվականի 53 աշնագրության երկրորդ կետը։ Դա այս անգամ, ասեմ ձեզ, որ ծեր հարազած, ուրեմն նախանին խորտի արտագրությունն է դա որտեղ ուղագի դուք արտադրված է փաթաթղթերը համարակալելու, մուտքանելու, հետո երքանելու դուք ոչ մեկը չի կարել եւ դրանով որոշում եք կայացնել ինչ որ մեկին գրանցելու համար դա ամ դա այտեղ ես հանցակազմ եմ տեսնում ոչ մենը դեր եմ տեսնում դուք հիշում եք արմեն դուք ելեք բանտում եղել ցավոք սրտի ըհը այս ռեժիմի օրոք հետո մի բան ասեմ, ռեժիները որոնք որ կը բանդում են նոմերը արդեն շատ կարկին մարտիկ են։ Ահա։ Դա է։ Դուք հիշու՞մ եք հացի որակը։ Այո։ Հիշու՞մ եք այն ժողային պայմանները։ Հիշու՞մ եք, թե ի՞նչ էր կատարվում այդ 4-ը պատի մեջ, չէ՞։ Այո։ Գիտեք ինչի համար, որտեղ ոմը փամոսյան այնտեղ, արտարտությունը, ասում եմ, ելի <body>, այդ արտարտության նախարարը ուրեմն տեսրան պետքա փանոսյան։ Որը պետք է վերահսկողություն իրականացնի այդտում քրակատարական նախարարի վրա պատկերացրեք հա այսույն փանոսյանի տեսնունը պետք է ասենք թե վերաս որոշակի վերասկոսումնա իրականացում նաև նոր դարական գրացիական հետների հանդեպ դե միայն араմի փողոցի մի շենքի վրա Ա, մեկ բնականին վրա մի քանի տասնյակ մարզած գրանցումները որոնք նոտարներ հաստատել։ Այդ դեպի համար մեր նոտարական գրասենյակները, մեր քրեական քաղաքական հիմնակները, մեր քաղանավորները գտնում են այդ վիճակի մեջ, որտեղ ունենք մի արթարաութային նախարարություն, որը ուղակի գլուխ չունի։ Եվ այս կերտիկներով գրանցել են հիմա այդ տղային Պերկուպեկյանին։ Ինչևիցե իհարկե սա դնա դատարան այդ ամն արթարթ արթարած նախարարության ուրեմն բնական է այդ դատարաններն էլ իրենց օրինեն եւ այնտեղի սպասարկի չունենք այլ հույսներս դեպի եվրոպա այա, է իհարկե եթե հանկարծ այնտեղ պրեսկոտին չտեսնենք եթե տեսնենք արդեն վերջնա Շատ լավ եւ հարգուցալ ուտումը կուսակցության դուք տեսնում եք ուրեմն դատական կարգով ընթերապես։ Մի միայն պետք է առաջ շարժվենք։ Բայց մի միայն այս փաթեթը մենք վերցրել ենք։ Հա, այդ երբորս ցանկ չեն գրանցում այդ փաթեթը։ Հետakիր է որ Նելի Գրիգորյանին առaudit լրագրողին աս պատասխանում էս նախաձեռակը այդ պատանին ասում է թե ու մենք տարակեր չենք։ Տարակերությունն է։ Այսքան նրանք սովոր են։ Գիտեք, սա կոռուպցիոն հիմքեր է ստեղծում։ Այսուրեմն մենք տալիս ենք ինչ-որ մարդուն, որը խղճու կրակ, որը ասենք թե քիմիական արտաբուժանի մեջ անցելա թոշակի, եւ այսու խղճու կասենք ստանում է 20-22000 դրամ թոշակ, 30000 դրամ է ստանում։ Հա որը 100 հա, որ հա, որ դոլար է ճի կասեմ։ Աս այսօր ասեն նույն դատավորներին Թոշակ փո, գնացող դատավորները մոտ այսպես 1000 դոլարի կարգի թոշակ են ստանում։ Մենակ մի բանի համար, որպեսի կոռուպցիոն հিমքերից զրկենք այդ այո, ամն արդար դատավորներին։ Այդ ամն արդար արդարացման նախահայացան ընկերներ, այդ բանն այն է, որ այսօր զբաղվում են զարգացմամբ։ Եվ գիտեք, քանի տեղ ենք արդեն ժամանակն են ասել, ոչինչ այն չկա։ Ոչ մեկը չի եթակվում։ Այս Փանոսյանը հաստատ աշխատել է, որովհետև Իրանս պետք է այդ Փանոսյանը ինչ-ինչ կոռուպցիա, ինչ պատմություն ยุโรպաների աչքերին թոսփչելու համար, պրեսկոտների այդ բարեկամություն անելու համար իրենք միջոցներ ունեն։ Կտրամադրեն այդ ամեն ինչը կլինի, իսկ Հայաստանում ինչ կլինի՝ ինք և Ձեր գործն է։ Մեկ էլ ցույց տվեք ասել, որ իհարկե 0 օկտոսիապս այս ընտություններին պետք է հաղթենք այո որպես ժամ առաջ բրցնենք սրանց իշխանությունից շնորհակալություն այս հանդիպման համար հույսուն եմ որ իսկապես անցնցում կլինի գոնե քարոզարշավը եւ որեւե հայի որեւե բրնություն չի դիքիրավի որեւե հայ Թող այդ բռնությունները գոնե ֆիզիկական վնասների չհասնեն, մարտիկ դրանից շտուգեն։ Մեն գնալու ենք միջև ձեզ։ Եվ շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրներ հայազգային կոնգրեսի Մասկա՝ Սոցիալ-դեմոկրատանչական կուսակցության ղարչության անդամ Գուրգեն Եղիազարյանը մնացեք баров կհանդիպենք։